Հայ ռուսական հարաբերությունների մասին ընտանեկան թերթով գախտագողի անհետեթ ծանոցումներ տվող երկին առհասարակ թերթով ղեկավարող հավաստի աղբյուրն այսօր իլուր աշխարհի հայտարարել է, որ արկելվում է ՌԴ ԱՊՀ գործերի Եվրասիական ինտեգրման եւ եվ հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Կոնստանտին Զատուլինի մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Մարտուով միշտ աչքի են կել բացառապես իր հայամետ դիրքորոշումներով։ Մարտու ու մուտք դեռ տարիներ առաջ արկելվել է Ադրբեջան Արցախ այցելելու եւ Ղարաբաղյան հակամարտությունում հայանպաստ դիրքորոշումներով հանդես գալու համար։ Սա աչքալուսանկեր Ադրբեջանի եւ Թուրքիայի, որի քաղաքացիներն անարգել մուտք են գործում Հայաստան՝ պղծուն ցեղասպանության հուշահամալիրը որի պաշտոնյաները, որոնք բազմիցս հանդես են եկել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ հայտարարություններով, բայց Հայաստանի օրվա իշխանությունների կողմից չեն հրճակվել անցանկալի անձ այլ ճիշտ հակառակը, արժանացել են նրանց բարեհաճությունը եւ բաց դռների քաղաքականությունը։ Ի դեպ, Կոստանտին Զատուլինը հեղինակել է ՌԴ Պետդումայի 95 թվականի որոշումը, որից հետո Պետդումայի կողմից ճանաչվել է հայց ցեղասպանությունը։ Հետևողականորեն հայ-ռուսական հարաբերությունները փճացնող օրվա իշխանությունը բացառապես սեփական իշխանության շահերից է մեկնաբանում Դաշնակից Ռուսաստանի խորհրդարանի падգամավորի խոսքերը եւ անտեսում նրա հայամետ դիրքորոշումը։ Կազի հավաստի աղբյուրին չակերտավոր։ Բացառապես սեփական աթորն է հետաքրքրում, այլ ոչ երկրի շահը։ Թեպետ դե իգիտություն ձես, պարոն Զատուլինն արդեն հայտարարել է, որ Հայաստանի իշխանությունների հիստերիկ որոշումները չեն ազդելու իր հայտնած դիրքորոշման եւ գործնական վրա։ Շնորհակալություն։